Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Պարոն Դանիլյան, ինչով է պայմանավորված իրավապահների վերջին օրերի գործունեությունները եւ հենց հիմա, երբ սրբազան պայքարը ակտիվ որևէ գործողություն չի իրականացնում, ինչ են փնտրում իրավապահները? Նախ ասեմ, որ այդ բռնաճնշումները նոր չեն, ամիսներ շարունակ սրբազան պայքարի աջակիցների, մարդկանց, որոնք որ գալիս են եւ մասնակցում են բողոքի ակցիաներին, այդ մարդկանց բարի զգուն իմաստով հետապնդում են, ապօրինի ձերբակալում են։ Դուք գիտեք, որ միտինգներից, ցույցերից առաջ այն մարդիկ, որոնք որ կազմակերպչական աշխատանքներով են զբաղվում, տանում են եւ օրերով պահում են անհիմն, որևէ մի բացատրություն դրա հետ կապված չեն տալիս եւ նաեւ մեքենաների հետ կապված մարդկանց մեքենաները տանում են հատուկ պահպանվող տարածք առանց բացատրության, ամիսներ շարունակ մարդկանց մեքենաները պահում են հատուկ պահպանվող տարածքում, պատճառաբանելով այս վերջում պատճառաբանեցին իբր այդ մեքենաների հետ կապված նախկինում քրեական գործ կա։ Մի փաստ բերեմ, այդ մեքենան ներմուծվել է մայիս ամսին, բայց իրենց ասած քրեական գործը, այդ օրինակ նմանատիպ մեքենայի հետ կապված, դա փետրվար ամսին, դուք պատկերացնում եք, չէ՞, աբսուրդը, մայիս ամսվանից ներմուծված մեքենան փետրվար ամսվա ինչ որ ասում են հանցագործության հետ կապ ունի, աբսուրդի ժանրից է այս ամեն ինչը, եւ նաեւ այս ամեն ինչին լուր իր համաձայնությունն է տալիս մարդու իրավունքների պաշտպանը։ 9 քաղաքացու տարել են ժամեր, մոտ 2 օր պահել են ԶՊՎ-ում, որևէ բացատրություն չեն տվել, իբր ասում են զենքեր, հիմա բոլորին յուրաքանչյուր քաղաքացու կարող են կանգնեցնել մեքենան եւ տանել մեքենան հատուկ պահպանող տարածք, մարդուն էլ տանեն անազատության մեջ պահեն զենքի կասկածանքով։ Դրանք մեկը չեն, երկուս չեն, տասնյակներ, հարյուրավոր նման դեպքեր կան, եւ սա բռնապետական ռեժիմին բնորոշ վարքագիծ է, ոչ ներեգություն են խնդրում, ոչ այս բռնաճնշումները, որ կա, մի փոքր թուլացնում են, այսինքն եւ այս ամեն ինչի հետ մարդու իրավունքների պաշտպանը գրասենյակը հաշտ է։ Տեսեք, այսքան մարդկանց տարել են 2 օր շարունակ պահել են անազատության մեջ, մարդու իրավունքների պաշտպան, մեկ մարդու իրավունքների պաշտպան կներեք, գնացել է այդ մարդկանց տեսակության, հարցրել է այդ մարդկանց, հասարակական լայն հնչեղություն ստացած գործեր են, այսինքն սա վկայում է նրա մասին, որ այս բոլոր կառույցները միտված են մեկ մարդու ցանկությունները հաղորդ տալու, Նիկոլ Փաշինյանի եւ իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության որոշումները, ցանկությունները, իղձերը իրականացնելու։ Պարոն Դանելյան, ձերբակալվածների մեջ ասում էին կան դպրոցականներ, այդ թվում նաեւ մեզ հայտնի 44 օրյա պատերազմում զոհվածի ծնող կար։ Այո, եւ զոհվածի ծնող կար, եւ դպրոցական կա, եւ տարբեր մարդիկ, որոնք որ ասենք իրենք այդ առումով ոչ մի բանի առջև կանգ չեն առնում, այսինքն այդ ահաբեկչական մեթոդները, տեսեք, անգամ բերման ենթարկելը, գիտեք ինչ կերպ ենք, ձեռնաշղթաներ հագցնելով, մարդկանց մարմնական վնասվածքներ հասցնելով, գետին տապալելով, այսինքն այս մարդիկ ունեն վախեր, հասկանալի են այդ վախերը, որովհետև իրենք իշխանություն չլինելու պարագայում իրենց մի քրեական գործ ավել, մի քրեական գործ պակաս չի հետաքրքրում, որովհետև այնքան շատ են այդ քրեական գործերը իրենց իշխանավարման տարիներին, դրա համար իրենք ոչ մի բանի առջև կանգ չեն առնում, ասում եմ, անգամ գործողությունը իրականացնելուց այս մարդիկ ել եմ կրկնում, էլի բոլոր չափ ու սահմանները անցել են, կրկնում եմ, գետին են տապալել, ջերնաշղթաներ են հագցրել, մարդկանց մարմնական վնասվածքներ հասցնելով տանում են եւ ահաբեկիչին բնորոշ որևիցե մի բացատրություն չեն տալիս, այսինքն այդ մարդիկ ինչ մտածեն, կա ահաբեկչական խումբ է գործում Հայաստանում, տենց մարդկանց յուրաքանչյուր մարդու ու իրականան մեքենան կանգնացնեն, գետին տապալեն, ջերնաշղթաներ հագցնեն, տանեն եւ որևէ բացատրություն չկա։ Կարծում եք, որ սրբազան պայքարի ակտիվ մասնակիցներն են իրանք հենց դա եղել պատճառը, թե որ իրանք ինչ-որ
ասում էին թրուցիկների հետ կապված, կա խուզարկել են թրուցիկները ընդգրկել։ Ոչ միայն ակտիվ մասնակիցներ, այլ հասարակ քաղաքացիներ։ Մարդիկ կան, որ մենք էլ չենք ճանաչում այդ մարդկանց։ Որոշներին իհարկե ճանաչում ենք, նաև այս շարժման ընթացքում տեսել ենք այդ մարդկանց, մարդիկ էլ կան, որևէ մի կապ չունեն, ասինքն իրենք իրենց տարբեր ակցիաներ են իրականացնում կամ ակցիա էլ չեն իրականացնում, իրենք իրավունք ունեն այս երկրում ազատ տեղաշարժի։ Իրենք իրավունք ունեն այս երկրում պաշտպանված լինելու, իրենց ձայնը բարձրացնելու, խոսելու, ոչ միայն այս դեպքի հետ կապված, այլ առհասարակ այն մարդը, որը որ իր բողոքի ձայնն է բարձրացնում, խոսում է, ինչ-որ խնդիրներից, պրոբլեմներից խոսում է, անմիջապես հայտնվում են մարդիկ, որոնք որ ճնշում են այդ մարդկանց։ Տենց օրինակները շատ են, ես օրինակ բերեմ ձեզ, Կիրանցի օրինակը, միջև հիմա այդ մարդկանց հետապնդում են, այսինքն այն մարդը, որը որ բարձրաձայնում է, ասում է այս ինչ հատեղի ունեցել, միանգամից ԱԾ, ոստիկանություն, տարբեր ստորաբաժանումներ այդ մարդկանց կանչում են ոստիկանական բաժանմունքներ և սկսում են այդ մարդկանց վրա ճնշում գործադրելը, որ լրացնեն այդ մարդկանց։ Պարոն Դանիլյան, Նիկոլ Փաշինյանը վերջին անգամ, երբ եկել էր ազգային ժողով, զարմացավ, որ դուք իրենից Կիրանցի մասին այլևս ոչինչ չհարցրեցիք։ Կիրանցում այլևս խնդիրներ չկան, թե ուղղակի անիմաստ եք համարում։ Ես արդեն անիմաստ եմ համարում իրեն Կիրանցից հարցնելու։ Եթե մի մարդ համարում է, որ հայենահանձնումը դա մեծագույն ձեռքբերում է, և այն պատը, որ կառուցել է 20 մետրանոց պատը, որ կառուցել է, դա համարում արժանապատվության պատ, այդ մարդուն Կիրանցից հարցնելը անիմաստ է։ Ես նաև այդ հարցերը, որ մենք նաև հնչեցրեցինք Նիկոլ Փաշինյանին, դա ինչի համար է, որ մենք ասենք տենց ոլորտ չկա, որ ինքը ձախողած չլինի։ Հիմա տեսեք, առանց սահմանազատման սահմանագծման կարգ հաստատելու, այս մարդը տվել է այդ տարածքները սահմանադրության խախտմամբ, միջև հիմա էլ համարում է դա, որ ամենամեծ ձեռքբերումն է։ Ալիևը տարբեր պատվիրակությունների դիմավորում է Շուշիում, ներկայացնում Շուշին հայկական, այս մարդն էլ մեծագույն ձեռքբերումը համարում է հայրենահանձնումը։ Այդ մարդուն էլ ինչ հարցնես, էլ ինչ ասես, ու խափում, շարունակաբար խափում։ Ես օրեր առաջ ասել եմ, որ Բերքաբերի մեր հայրենակիցները սպասում են իրեն, որ խափել է իրենց, ասել է Բերքաբերի տարածքից 900 հեկտար հող պիտի տա, հող պիտի հետ վերադարձնի, ուր է, կա, չկա, նույն Կիրանցի բնակիչներին խափել էր, ասել կամուրջը լինելու է, այդ տարածքները, որ կադաստրի վկայականերն են, չի հանձնվելու Ադրբեջանին, այսինքն ամբողջը ստի վրա կառուցված է, որ հիմա էլ խոսում ես կոռուպցիոն սկանդալների մասին, որ փաստերով բերում ես, տարբեր օրինակներ, այդ մարդը ինչ ասում, ոչ թե ասում է, անգամ չի ասում, որ չէ, չկա, ասում է, հա, դե կա այդ խնդիրները, կա, մենք էլ քննարկում ենք այդ խնդիրները։ Այդ խնդիրների մեջ ուղն ու ծուծով իրենք են թաթախված, ինչի մասն է խոսքը։ Հիմա դուք մտնում եք Մարտիրախնի պաշտպանության։ Մենք մի քանի հոգով մտնելու ենք ներս, այդ ժամանակ բերման ենթարկվածներից կա մարդ, պաշտպանը, որը որ այդ գործով զբաղվել է, ես որպես ազգային ժողովի պատգամավոր և քաղաքասարակությունից ներկայացուցիչ, ասինքն մենք հիմա պահանջներ ունենք ներկայացնելու, այդ պահանջները կներկայացնենք։